ԱՄՆ-ում բնակվող երգչի Քրիստինե Պեպելյանը որդու արեգի մասնակցությամբ տեսանյութեր հաճախ է հրապարակում, չնայած մինչ օրը ցույց չի տվել նրա դեմքը։ Տեսանյութերից միայն երևում է, որ տղան բաց մազեր ունի և ճերմակ մաշկ, ինչպես նաև բավականին գնամեծար է։ Արեգը կարողանում է նաև անգլերեն խոսել և անծանոթներին խոսեցնելու հատկություն ունի։ Սիրելի աղջիկներ, ուզում ենք տեղյակ պահենք, որ Արեգի սիրտն այլևս զբաղված է։ Խնդրում ենք այլևս չդիմեք մեզ, ոչ մի հարցով, ոչ մի միջնորդություն չի անցնում։ Մենք գտանք մեզ սրտի Մալվինային։ Չես անում, արի ասկոմ։How are you? Are you scorching? Hi. You are? Hi. Hi. Yeah, very good. Hi. Hello. How are you? Is it pussy kai? Hi. Hi. How are you? Hi. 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 I like it. Hi. Всё, моя. Куда всё?